Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուզում ձեզ տեղեկացնել, որ Հայաստանում մեծ թափով մեկնարկել է մանդատալաց։ Ինչ է նշանակում մանդատալաց։ Դա մի դրսևորում է, որ գործող պատգամավորները, տվյալ պարագայում ընդդիմադիր, սկսում են լացել իրենց մանդատները չկործնելու համար, եւ նաեւ այս լացին են միանում նրանց թիմերը, ովքեր այդ պատգամավորներին ունեն խորհրդարանում, եւ դրանց սպասարկող արտախորհրդարանական ուժեր, չգիտեմ, էքսպերտներ, լրագրողներ, ԶԼՄ-ներ, ովքեր որ կան, ովքեր որ տիրաժավորում են այս լացի թեման։ Հիմա ես օրինակ եմ բերում լացի մասին։ Ուրեմն երեք ՀԿ նախկին պատգամավորը գրառում է արել եւս մեկ պատճառ, թե ինչու չի կարելի այս փուլում վայր դնել ընդդիմության մանդատները։ Ընդդիմադիրների մանդատները վայր դնել օգտակար է ոչ միայն կապիտուլյանտ ԿՊ-ին, այլ նաեւ ագրեսոր Ադրբեջանին, եւ կիսվել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի մեր պատվիրակության ընդդիմադիր անդամներից մեկի ելույթը, օրինակ Հայկ Մամիջանյանի։ Մյուսները Քոչարյանի խմբակցությունից տարածում են Արմեն Գևորգյանի ելույթները Հայաստան խմբակցությունից։ Եվ այսպես, սրանք տարածում են այս ելույթները այն մտքով, որ այ տեսեք, ինչ լավ աշխատանք է գնում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում, եւ հետեւաբար որևէ պարագայում պետք չի մեր մանդատները վայր դնել։ Բայց այս լացի մեկնարկը որտեղ է տրվել։ Լացի մեկնարկը տրվել է այն պահին, երբ որ ընդդիմադիր դարձում 0-ից կոնսենսուս, որ եթե դուք ունեք 1/3 համանդրական ընդդիմադիր պատգամավորներ, այսինքն համանդրությամբ ամրագրված, հետեւաբար անիմաստ է ձեր խորհրդանում լինելը, եւ դուք պետք է մանդատները վայր դնեք, որից հետո ճգնաժամ կառաջանա եւ որից հետո կգնանք նոր ընտրությունների։ Դա ինձ հետո դրվել է երկու թեզ շրջանառության մեջ։ Առաջին թեզը, որ իրենք որևէ կերպ չեն պատկերացնում, չեն ուզում եւ չեն մասնակցի Նիկոլ Փաշինյանի կողմից կազմակերպված արտահերթ ընտրությունների, կամ ասենք իր ժամանակին կազմակերպելիք ընտրություններին, որը 26 թվականի հունիս ամսին է նախատեսվում։ Սա ինչ է նշանակում։ Հա, այս մի թեզը սա է, եւ մյուս թեզն էլ այն է, որ արդեն ասացի, որ շատ կարևոր է, որ իրենք ընդդիմադիր մանդատները պահեն։ Ես ուզում եմ մեր ժողովրդին հիշեցնել, թե ինչ օրակարգով են այս խմբակցությունները ընտրվել Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Նրանք ընտրվել են մի օրակարգով, որ չեն գնում այնտեղ պատգամավոր աշխատելու։ Կարեք նայեք մամուլը 21 թվականին, 22 թվականին, եւ չեն գնում պատգամավոր աշխատելու, իրենք գնում են իշխանությանը հեռացնելու։ Այն օրակարգ չունեն։ Նաեւ ուզում եմ ձեզ հիշեցնել, երբ որ նրանք բոյկոտում էին խորհրդարանի նիստերը, թե ինչ հայտարություններ են նրանք արել։ Օրինակ, այլն հետևյալ հայտարարությունը։ Խորհրդարան կվերադառնանք բացառապես մեր օրակարգով։ Դա կլինի պաշտոնանգության գործընթաց կամ կլինի խորհրդարան մեր տարած գործընթացը, ինչպես արել էինք հունիսի 3-ին։ Սա ասել է Իշխան Սաղաթելյանը 22 թվականին դեռևս, երբ որ շարժում էր գնում, չեմ հայերենի փրկության շարժումներ, թե դիմադրություն շարժումներ, եթե չեմ ասում դիմադրություն շարժումներ։ Այսինքն չէին գնում խորհրդարան, բոյկոտում էին խորհրդարանի նիստերը, եւ ասում էին, որ մենք կգնանք խորհրդարան մեր օրակարգով։ Հաջորդ նյութն եմ կարդում։ ՀԿ-ն բացառում է խորհրդարան վերադարձը, իսկ Հայաստան խմբակցությունը գնալու է հրապարակ օրաթերթ։ Այսինքն բոյկոտում էին եւ չէին գնում խորհրդարան, ասում էին, մենք կգնանք մի դեպքում, եթե իշխանությունը հերաշնելու օրակարգն է։ Դրանից հետո տարիներ անց գալիս է Բագրատ Սրբազանի Սրբազան շարժումը, հայտարարում է, որ մենք անելու ենք ինպիչմենթ մայիսի 9-ին, դյում է խորհրդարանական ֆրակցիաներին, եւ խորհրդարանական ֆրակցիաները ինպիչմենթի փաստաթուղթ չեն կարողանում ստորագրել 1/3 ստորագրությունների բացակայության պատճառով, որովհետեւ 1/3 ընդդիմադիր մանդատ չունեն, որովհետեւ միլիարդատերեր են, որովհետեւ քրեական գործերի տակ են, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսների տակ են, դեռ չեն կարող ստորագրել, բայց քանի որ ժողովրդին ասել էին, որ պետք է հերացման ինչ-որ բան անենք, ստորագրեցին ուղերձի տակ, հետո չգնացին այդ ուղերձի նիստին հանձնաժողովում, հետո էլ եկան, որ այդ նիստը անեն արդեն ազգային ժողովի պլենար նիստում, ունիսի 17-ին այդ նիստը տեղի չունեցավ։ Բայց այստեղ կարևորը ո՞րն է, կարևորն այն է, որ իմպիչմենտի գործընթաց այդպես էլ չձեռնարկեցին։ Եվ ամենակարևորը ո՞րն է, որ ժողովը ձեզ խափում են։ Իսկ ես խոսք եմ տվել, որ որ ձեզ խափի, կապ չունի իշխանությունը, ընդդիմությունը, ես պետք է ձեզ տեղեկացնեմ։ Այսինքն ձեզ խափել են 21 թվականին, որ մենք չենք գնում Բարգավաճ Հայաստանի, Լուսավոր Հայաստանի նման ընդդիմություն լինենք։ Մեր նման ընդդիմություն կյանքում չեն էլ կարող լինել, իրանք միայն կարող են ծեծ ուտել եւ նվաստանալ, ասենք հիշեք Սեյան Օհանյանի դեպքը, Ալեն Սիմոնյանի ականջին բան ասելու կամ ծեծ ուտելու, բայց դա մի կողմ։
Նիկո, ասում են չեն գնում, որ լինենք ձերման ընդդիմություն, մենք գնում ենք, որ իշխանությունը փոխենք։ Եվ ժողովուրդը տվել է ձեզ իշխանությունը փոխելու մանդատ։ Հիմա դուք նույն բանը ասում եք Նիկոլ Փաշինյանին, որ դու ծրագիր ես բերել, այդ ծրագրին անհամապատասխան գործողություններ ես անում, եւ հետեւաբար պետք է հեռանաս։ Ճիշտ է, ասում եք։ Բա դուք, որ հայտարարել եք, որ պետք է գնանք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք, ուրիշ գործով չեն գնում խորհրդարան։ Հիմա ինչ Եվրոպայի խորհրդի ելույթներ են կիսվում, տարածվում, որ այս հավանաբարժեշտ է այս մանդատը, խնդրում ենք, թողեք մեր մանդատները ու լացում եք ամբողջ օրը, որ մանդատները ձեզ պետք են։ Բայց դուք չեք գնացել պատգամավոր աշխատել։ Սիրիայի հայնակիցները, նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստան եւ պատիվ ունեմ ընդդիմադիր խմբակցությունները հայտարարությամբ են հանդես եկել խորհրդանի ձևավորումից հետո։ Բացում ենք այդ հայտարարությունը, ինչ են այնտեղ ասել նրանք։ Դա եղել է 21 թվականի հուլիսի 28-ին, առաջին հայտարարությունն է։ Երեք կետից բաղկացած հայտարարություն է եւ ինչ են հայտարարում երրորդ կետում։ Այնտեղ ասում են, որ մենք պետք է բանակցային գործընթացի մասին ժողովրդին տեղյակ պահենք, հ-սամանները, շտամուշահանական սահմանադրանքները, սանձարձակ վարքագիծ եւ այդ համատեքստում հ-իշխանությունների անգործունեությունն են ցույց տալու։ Այս արդեն չեն ասում, էլի որ գնում ենք հեռացնենք։ Այստեղ արդեն պատգամավորի մանդատը վերցրել են, չեն ասում, բայց երրորդ կետը ուշագրավել։ Բաքվի բռնապետը պետք է հստակորեն հասկանա, որ խորհրդարանական վերջին ընտրությունների արդյունքում Հայաստանում ստեղծվել է նոր իրավիճակ, համաձայն որի ձևավորվել է խորհրդարանական ազգային եւ առողջ ընդդիմություն, որը օգտագործելու է իր ունեցած բոլոր հնարավորությունները եւ լծակները թշնամուն միջազգային ասպարեզում սանձելու եւ ազգային պետական շահերը սպասարկելու նպատակով։ Այսինքն ձեզ խափում են ժողովուրդ, որ մենք գնում ենք հերաշնակ իշխանության, այս ընտրվում են, հայտարարում են, որ մենք գնում ենք աշխատենք խելոք, մի միլիոն դրամ փող ստանանք, ձեզ ասում են, որ նախորդ ընդդիմադիր պատգամավորները 50,000 դրամ փոխադրում էին ստանում ես ծախսերին, իրենք 250,000 են սկսում ստանալ այդ օրվանից, ու որևէ բան վեճ չունեն դրա հետ, բայց օգնում էին, որ ինչի այդպես է մյուս խորհրդանում, եւ այլին ասում են, դու պետք է իմանաս, որ ազգային մի հզոր ընդդիմություն է գալիս, դա ինձ հետո Ալիևը երբ նայում է հերոստացույցը տեսնում է, որ ամեն օր ծեծ են ուտում։ Գեներալ գնդապետ Մարթոլ բանակը ղեկավարը Ալեն Սիմոնյանին խնդրում է, որ չէ, մեքենայով մտնեն, ոտքով մտնեն այդ շենք, չգիտեմ ո՞ս մտնեն։ Եվ նաև ես կարդացի երկու հայտարարություն, որտեղ նրանք ասում են, որ չենք վերադառնալու խորհրդարան, երբ որ բոյկոտում էին, կամ եթե վերադառնան մեր օրակարգով, հետեւաբար դա իմպիչմենտի օրակարգն է դնելու։ Հիմա հասանք իմպիչմենտի թեմային, Բագրատ Փազանն առաջարկեց իրենք թռան իմպիչմենտի թեմայից, բերեցին ուղերձի տեքստ եւ ապացուցեցին, որ ժողովրդին խաբել են։ Իսկ հիմա լացվում են մանդատների համար։ Սիրելի հայնակիցներ, նայեք, ովքեր են հենց հիմա այս պահին գտնվում խորհրդարանում, ովքեր պատգամավորի մանդատի համար լացվում են եւ ձեզ խաբելով վերահասել են խորհրդարան։ Հիմա հաջորդ թեզը, որ այստեղ գրել եմ։ Ասում են, մենք չենք ուզում արտահերտ ընտրություններ, որովհետեւ արտահերտ ընտրությունները Նիկոլ Փաշինյանն է կազմակերպելու։ Նորից խաբում են ձեր ժողովուրդ, որովհետեւ հերթական ընտրությունները նույնպես Նիկոլ Փաշինյանն է կազմակերպելու, որովհետև հերթական ընտրությունների ժամանակ, եթե որևէ բան տեղի չունենում, ԿՊ-ն է լինում իշխանություն, վարչապետ է Նիկոլ Փաշինյանը, 26 թվականի հունիս ամսին կազմակերպում են ընտրություններ, հերթական։ Այսինքն ընտրությունները լինի հերթական, թե արդեն Նիկոլ Փաշինյանն է կազմակերպում։ Հիմա օրինակ ասում են, մենք բացառում ենք նրա կազմակերպած ընտրությունների մասնակցել, արդեն ընտրությունների մասնակցել, սա նշանակում է, որ եթե մինչև 26 թվական արդեն ընտրություններ չլինեն, այս ուժերը, այն որ տղամարդ մարդիկ են, տղամարդու խոսք են, չէ՞ թվեց ձեր ժողովուրդ։ Ասել են, որ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին չենք մասնակցելու։ Ձեզ հիշեցնեմ, որ 21 թվականից առաջել էին ասում, բայց մասնակցել են։ Այդ վաճառը ձեզ խապել են, էլի։ Հիմա ասում են, որ մենք չենք պատկերացնում Գարնիկ Դանելյանը, ընդդիմադրել պատգամավորին, չենք պատկերացնում ո՞ս կարելի է Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին մասնակցել։ Հիմա ժողովուրդ, ո՞ն կլինի ընտրություններ, կապ չունի արտահերտ հերթական, իսկ ես կարծում եմ արտահերտ չի լինում, հերթական կլինի, իրենք ուրեմն չպետք է մասնակցեն այդ ընտրությունների, որովհետև տղամարդու խոսք են ձեզ տվել, տղամարդ հավարի, տեսեք ինչ տղամարդ տղեկ են, ասել են, որ չեն մասնակցելու Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրությունների։ Եվ մյուս հանգամանք, ինչու է խորհրդարանը ծրվելու պարագայում գործող վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը կազմակերպում ընտրությունների, որովհետև Հանրապետական կուսակցության Ռայ Թոմասյանի եւ Դաշնակցության կոմից աջակցված, ասենք Ռոբերտ Քոչայանի կուսակցության կոմից աջակցված
սահմանադրության մեջ այլ մեխանիզմ չկա սերիա հենակիստեր։ Այսինքն իրենք գրել են մի մեխանիզմ, որ իրենք են իշխանություն, իրենք ավանդատ այդպես անել։ Այդ մեխանիզմը ընկել է Նիկոլ Փաշինյանի ձեռքը, հիմա իրանք ասում են սահմանադրությունը չի կարելի նման բան անել, մենք դեմ ենք դրան։ Ժողովուրդ բան չեք այդ ձևի սահմանադրություն գրել։ Մենք դեմ ենք երկրի սահմանությանը, դեմ ենք քվեարկել։ Դուք ինչի եք այդպիսի սահմանադրություն ընդունել 15 թվականին։ Էլի ժողովրդին խաբել եք։ Ու հիմա եկեք ասում եք չէ, չի լինի, մենք համաձայն չենք։ Այսինքն ֆիքսում ենք երկու անգաման, որ լացում են մանդատների համար եւ ինչ որ ելույթներ են մեջ բերում։ Դուք ելույթների համար չեք ընտրվել, ոչ Ստրասբուրգում, ոչ Երևանում։ Այդ ելույթները ԲՀԿ-ն էլ ունենում, Լուսավոր Հայաստանն էլ ունենում։ Դուք ասում եք մենք գալու ենք հերաշտելու, սա հերաշնող ընդդիմություն է։ 3 տարի է, ինչ եք անում, բացի ծեցուտերն ու նվաստանալը, ես չգիտեմ ուժի բան։ Այսինքն այս բոլոր խափեությունները այս կարճ եթերի շրջանակներում բացահայտեցինք, նաև բացահայտեցինք, թե ինչու խորհրդարանը ծրվելու պարագայում գործող վարչապետի ԺՊՆ-ը կազմակերպում ընտրությունը, որտեղ իրենք այդպես են գրել սահմանադրությունը, այլ մեխանիզմ չկա, 18 թվականին այդպես եղել ծրվելուց հետո, 21 թվականին այդպես եղել խորհրդարանի ծրվելուց հետո, եթե հիմա էլ ծրվի, որ արդեն բացառում են, որտեղ լացում են մանդատների համար, էլի այդպես արինելու, եթե չի ծրվում, հերթական ընտրություններ էլի այդպես արինում։ Հիմա քանի որ դուք ժողովրդի առաջ կանգնել, քուր եք գերել, որ եթե Նիկոլ Փաշինյանն է կազմակերպում ընտրությունները, դուք չեք մասնակցելու, ժողովուրդ ջան, մենք այս ընդդիմադիր ուժերից կպրծնենք, իրանք այլևս չեն մասնակցել ընտրություններին, իրանք են հայտարարել, իրանք են ասել։ Հավատում եք ժողովուրդ, պարզա չեք հավատում, բայց խոսքը ասել են, ասել են, որտեղ տեսնեք դրեք դրանց դեմը, որտեղ տեսնեք դրեք դրանց դեմը։ Ուզում եմ տեղեկացնել, որ նաև գործարկել ենք մեր պաշտոնական Telegram-յան ալիքը, Էդմոն Մարունքյան Telegram ալիքում խոսենք ճշմարտություններից, կբացահայտենք ստեր, աշխարհակահայական վերլուծություններ, կարձագանք ենք տարատեսակ հայտարություններին, բանաձևերին, նախագծերին, խնդիրները կներկայացնենք, բայց դրանց լուծումներն էլ կներկայացնենք եւ նաեւ կապ կպահենք մեր քաղաքացիների հետ։ Միացեք պաշտոնական Telegram ալիքին, միացեք այս YouTube-ի ալիքին եւ տարածեք այս տեսանյութը, որքան որ հնարավոր է։ Մանդատալացները, այս բառը չգիտեմ ոնց եմ հնարել այսօր առավոտը, մանդատալաց դնել եւ մանդատալացներ, դրանք մանդատալացներն են։ Մանդատալացները հիմա այս մի շաբաթը պատասխանում են հաջորդ լայվին, հիմա նախորդ լայվին, հիմա այս մի շաբաթը պատասխանելու են այս մի լայվին։ Լացուկոցով։ Դե կապի մեջ էլի հայնակիցներ, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետության։